Իմ սուբյեկտիվ կարծիքով այս օբյեկտիվը պետք է փոխեմ։ Ես լուսանկարիչի գործն եմ գործի։ Տենում ես լուսա, լուսանկարում ես։ Տենում ես մութա, վիշկայից միած սպիշկա ես խփում, սաղերևումը, ինչ կա, ինչ չկա։ Կրուպնի գործերը օբշի պլանով ենք նկարում, բայց դե օբշի եփ ենք կրուպնի գործ վեկալու, մանդր-մունդր, կադր-մադր ենք փախցնում, մի քիչ մաքրում, կլենտի վրա ենք սաղցնում։ Հարսանիքի ֆոտոսեսիան ամենազորը, մանավանդ թե սու փակ աչքերը ու հարսի բաց շորը։ Գալիս են սիրահարների այգի առանց տակի մայկի, պես են հարսի թանգանոց փեշը բռնած, հարսն էլ թանգանոց փեսին բռնած։ Ասում եմ, մի հատ համբուրվեք, նկարեմ, ընենց համբուրեցին, մինչև առաջի գիշեր չհամբերեց։ Էն օրն էլ մեկը ասում է, կարաս նենց անես դեմքը շերևա։ Ասի, քուրիկ ջան, չի երևում, որ քո դեմքը առանց էն էլ չի երևում։ Էնքան բան ես դեմքի դիզել ֆոտոշոփով չի լինի դզել։ Բայց ինչքան են բողոքում, մարդու սիրտ է դրակում։ Ասում է, եթե նորմալ նկարի չէ, պետք է նորմալ նկարի չէ։ Չէ, չէ, ես գործն էլ գործ չէ։ Ես մը կարակ-կարակ տակ, չէ, տարակ-տարակ տուկ։ Ես խանութմանի գործ էլ գործի։ Սաղորը փող ենք հաշվում, բայց ոնց հաշվում ենք, մեկ արելի մենք ենք հաշվում։ Ամեն ինչի գինը գիտեք։ Մենակ մեր ջանի ղադրը չգիտեք։ Էն օրը մեկ ասում է ինձ մի փոքր ֆիլե տուր, հա, մի կիլո կարտոֆիլե տուր։ Ասի փոքր չկա, վիշինան մենակ միշինա, կարտոշկերը այնա կշորածա, հերթով քաշերով դրածա։ Մի հատ է ցնդած աղջիկ ցիլոյով, բնդուկ էր ուզում 50 կիլոյով։ Ասի այդքան չունենք ջետկա։ Եթե դες բիրիկ պետքա, լավ կլինի էթակ փեթակ։ Մեկն արդեն դուրս էր գալի տոբրակներով ապրանքները ձեռը, հետևից ասում եմ մաները ձեր, ասում է ծանրը բերես, մաները դի ձեռս։ Ասում եմ այդ տնաշեն, այդ ինչ խաշատա փողերը թողելը։ Մարդկա ամիշներով գնում է գալիս, մի կոպեկ պարտքից չի տալիս։ Միշտ այդ դերը բացում եմ, լացում եմ։ Մարդկա այնքան նիշա ունի, քեզ թվում է պարտք մնալու միշտ ունի։ Որ ասում ես մեր փագվի, մեկը նենց հայանում որ կուտակվի։ Չէ, ես գործ ձեր գործի։ Մի հատ մի շեղեք, թողեք մի շերեփ բան փորձեմ։ Ես քո արարի գործն էլ գործի։ Սաղորը խորհում ես, ինչ արարես, որ կլիենտին բավարարես։ Էն էլ խալաթ ես անում, մի հատ ալանի սալաթ ես անում, քո սրած դանակը մտնում է հենց քո դարակը։ Ինչ փովերը պետի ամեն կանաչի տեսքով ճանաչի։ Բա ոնց, ամեն մարոլը ունի իր պարոլը։ Պետի զգաս Սինգապուրից են եկել, Սինգապուր սարկես։ Հնդիկներ են գալի, մսով գնդիկներ եմ տալի, թե չէ նրա այն չինա քո վիճինա։ Էրորն էլ վարչապետներ եկել, ասմա շեֆ փովերը դու ես։ Ասում եմ, հա շեֆ փովերը ես եմ։ Ասմա Փաշինակ սարկես ուտեմ։ Ասի պարոն Փաշինյան, այն չի վերակ Փաշինա։ Ես այն սաղ ջանդակը դնեմ դուխովկեր, հանեմ դուխովկեր։ Բայրորներ մազալու, գազարը գազին դրեցի, փողկերը կողկերը շարեցի, անտերը մինչև ճաշ դարավ, օրը ճաշ դարավ։ Չէ, ես գործ դել գործ չի։ Ադամ չունես դարքից, ադամ չմանաս հոգուտ պարտական։ Ես ադամնա բուժի գործ դել գործ չի։ Գալի բերանները բացում են, նայում ես ինչքան գործ կա, բերանդ բաց ամնում։ Մեկը եկել ասում է, ես ջանիկս քաշի հանի։ Ասում եմ, ջանիկս ինչի քաշեմ։ Ավելի լավ չի տաշեմ, վրան շապի քակցնեմ, տակի հատամը թակցնեմ։ Թե չէ հանելը կա ու կա, ամեն ժանիկը ունի իր արժանիկը։ Մի հատ էլ կինը նստել ասում է, կյանքը փուչա, ասում եմ փուչը սեղան ատամը տա, մադամ, որ չունեիր ատամ, ինչու էիր ուտում բադամ։ Ես ոչինչ, ընենց սարքեմ ատամը, ամեն քայլի բրիլյանտի պես փայլի։ Մի հատ էլ ջահել ներվերս հանեց, մինչև ներվերը հանեցի, ասում եմ ապեր, ինչ իմաստ ունի իմաստության ատամը տանեմ, այդ ցավը լնդիցը տա, ցավը տանեմ, պինդ լինդ ունենալու համար էլ պաստա, որ պիտի ունենաս լավ պաստա։ Բայց նորն էլ մի հատ փչացած, եկել փչացած ադամները բացել է, ասում է, բժիշկ, ես սաղ պիտի համվի, ասի ես հեսա կնայեմ, դու մանդրից համվի։ Չէ, ես գործն էլ գործ չի։ Ես մեդիումն եմ, մեդիումը, շատ էլ որ լարջ եմ հագնում։ Ես բախտագուշակի գործն էլ գործ չի։ Գալիս են թափում գլխիս, ասում են ինչի մոմչ ես թափում գլխիս։ Գիտեն բախտ բաժանող եմ, բախտի դերը թաղեմ։ Էն օրը մեկին թակարդը գցեցի, կարդ գցեցի, ձեռի հետ էլ ձեռը նայեցի, ասի աշկիս աշկ կավրետ, պտի նավսյակի նավսը թանվի։ Նենց էլ փակ ձեր տղա դուրս եկավ, վերջում առանց փողտալ դուրս եկավ։ Մի հատ էլ զույգ եկել, ասում եմ ենք վրազ ենք, վրազ կասեք տղա ենք ունենալու թե աղջիկ, ասի աղջիկ, աղջիկ ջան, վրազողը տղա չի բերում։ Մի հատ էլ անհույս գույս եկել, ասում են ենց արա պսակվեմ, էլ չեմ դիմանում ցուրտա, ես ասի քո բանը բուրդա, գնա դոշակիտ բուրդը շուրտուր, բմբուլներն էլ քամուն դուր, մեջը կտեսնես մի բուխտ թուխտ, մի հատ սկոճի վրիս թելով կապի կոճի, դար գործերա սոճի։ Չէ, ես գործն էլ գործ չի։
50, 100, 1000 դրամ ձեր հաշիվը։ Ես բավ մենի գոզնի գորշի, պտի իմանաս ամեն մտնողի, պիվա լսնես հրոմ թեորի, միլ մեկը խարնես դուդուն, տեկիլան ու բակալձին, կեզ ժամիս դադատ նուպագածին, բա միատել երկու շիշ կանյակ դադարկած մանյակ, հեկի ասմայինց միատ ժեշտիս պիվա տվեք, միատել գինի, ինչ հլնումա ժեշտին լինի, ասի ապետ էդքանը խմես կզզվես, արի ես անգամ միատ լիմոն մզեմ, դամ դզվես, են օրեն միատ բարեց, բարի մոտ կանգնած, բարբարով գոդմա, արա բարմեն, ճոգեցի որ այսօր սայա իմ ջադմեն, ասի կարող է գիտես հորդ բառնա, նենց միարա կրիվ դառնա, ասմալսի, դու աշկիս խառնում ես, ասի բա խառնում եմ որ խմում ես, շամպասկին արաղին լրացելա, որ լեզուդ տենց բացվելա, մի խոսքով սաղի բաժակները այնքան եմ լցրել, համբերությանս բաժակն էլ ա լցվել, չէ, ես գոզել գորշի, ֆու։